21 թվականի երբ կանանգից դուրս եմ գալիս, Բագրատ Սրբազանը զանգում ասում արի հաղարծին, օրդություն ստացին։ Ես գնում եմ հաղարծին 21 թվի դեկտեմբերի 15-ին։ Գնում եմ, օրդությունը ստանում եմ, նստում եմ, սկսում եմ զրուցել, ասում Սրբազան ջան, ինչ անելու մեր երկրի վիճակը, ինչ պետք է անենք, ախր ես չարիքից որ ազատենք։ Ասում Արտուր ջան, ես քաղաքական գործիչ եմ, դու քաղաքական գործիչ ես, քաղաքական թիմի անդամ ես, ուսակցություններ կան, ձեր գործնա, պետք է կազմակերպեք եւ հեռացնեք։ Ես որպես Սրբազան հայր, ինձանից ինչ կախված է իմ ազնվությունը, ես ներկայացում կունենամ եւ դիմադության շարժումը, որ ստեղծվել է, եվ հիշում եք, Բագրատ Սրբազանը 3-4 անգամ եկե եւ ելույթ ունեցել եւ կոչ արել ժողովրդին։ Ասես, բայց մի օր, որ այս մարդու որդին, որ ասում են որդու տղա, այս մարդու որդին, որ փորձի Տաուշի հողերը կիսի, անգլավներ տա, սահմանազատում անի, ասեց, ես այդ ժամանակ, որպես Սրբազան հայր, Տաուշի թեմի առաջնորդ, գնալու եմ առաջնագից, եթե կռիվ եղավ, զենքս եմ վերցնելու կռը, փորձելու եմ այս խնդիրը լուծեմ, եթե չլուծվեց, ժողովուրդ ջան, դա եղել է 2021 թվականի դեկտեմբերի 15-ին, ասես, քայլելով գալու եմ Երևան Տաուշից եւ Երևանում լուծվելու այս խնդիրը։ Այդ ժամանակ ես ինտերվյուից վերկացա, փաթաթվեցի Սրբազանին, ասի Սրբազան ջան, ես ձեզ խոսք եմ տալիս, այդ օրը երբ որ գա, ես աշխարհի որձարը լինեմ, ինչ քաղաքական դիրքորոշումներ ունենամ, ես ձեր կողքին եմ մնալու։ Եվ ապրիլի 21-ին Սրբազան հայրը զանգարմային, ասում է օրը եկել է դիարի։ Այդ օրվանից ես իրա կողքն եմ եւ այդ շարժումը եկե հասել է այսօրվա հանգրվանին։ Ես ուզում եմ ասեմ, որ այս ընթացքում հրապարակներում շատ մարդիկ մոտիկանում են, ասում են, բա ուր են Սյունեցիները։ Ուզում եմ մեր նկարանունները մեր նկարը տենա որտեղ են Սյունեցիները, թո մեր Երևան ընկերները տենա դե որտեղ են մեր հեզոս Սյունեցիները, մեր հեզոս Սիսիացիները։ Եվ այս մեր երեք օրվա Սյունիքյան այցերը ցույց տվեցին, որ Սյունեցու ոգին չի կոտրվել, Սյունեցին կանգնածա ոնց որ Արցախյան առաջի պատերազմից սկսած կանգնածա եղել հայրենիքի պետության կողքը, այսօր էլ Սյունեցին կանգնածա իր հայրենիքի կողքը եւ հայրենիքի պահանջն է, որ այս շարժումը ստեղծվել է, որ ստախոսը պետք է հեռանա, դա սատանայի եւ բարու պայքարան եւ Սրբազան պայքարի առաջնորդ Բագրատ Սրբազանը հենց եկել է, որ այդ գործը իրար հետ անենք։ Ժորդ, ես որ այս երկու ամիսը քայլել եմ, ինչ տեսել եք, այդ ամեն ինչը իհարկե ես հայրենասիրություն կա իմ մեջ շատ, դիմադրության շարժման ժամանակ եմ պայքարել, բայց այս պայքարի մեջ մի հատ կարևոր բան կա, հավատ կա։ Ես Սրբազան օրը հավատում եմ, որտեղ ճանաչում եմ իրան եւ իր անցած ուղին մինչեւ այսօր գիտեմ։ Ինքը սաղ կյանքը ծառայել է հայրենիքին, սաղ կյանքը նվիրված է եղել հայրենիքին։ Հիմա իմ խնդրանքս է, որ բոլորս հավատանք իրան։ Տարբեր խոսակցություններ կա, այս կուսակցություն, այն կուսակցություն, Բագրատ Սրբազանը հայրենասեր մարդ է եւ ելել է, որպեսզի փրկի հայրենիքը։ Դա իրա գործը չի, ինքը շատ-շատ անգամ ասել է, որ դա իրա գործը չի, բայց քանի որ իրա այն գործը, որ մենք պետք է անենք, չկարողացան, ես այդ գործը ինքն անում։ Ես ուզում եմ հիմա խոսքը տամ Սրբազան պայքարի առաջնորդ Բագրատ Սրբազանին։